Ցիստիտի արդյունավետ բուժում տնական բնական ավանդական միջոցներով։ Ցիստիտը դասվում է այն հիվանդությունների թվին, որոնք անկախ ընթացքից սուր կամ քրոնիկ հնարավոր է բուժել դեղաբույսերով։ Նման բուժումը ունի մի շարք առավելություններ քիմիական դեղերի նկատմամբ։ Միլիոնավոր տարիների բնական էվոլյուցիայի ընթացքում կենդանի արարածների օրգանիզմը սովորել է յուրացնել բուսական սնունդը։ Ի տարբերություն քիմիական բնույթ ունեցող սինթետիկ դեղամիջոցների, դեղաբույսերից պատրաստուկները չունեն վնասակար ազդեցություն այդ օրգանների վրա, քանի որ դեղաբույսերի ազդեցության ոլորտը շատ ավելի լայն է։ Բնական պայմաններում աճող բույսերը ավելի ակտիվ են զանազան միկրոօրգանիզմների և վարակների հանդեպ, որոնք շատ արագ կարողանում են հարմարվել և անընկալունակ են դառնում դեղահաբերի հանդեպ։ Ցիստիտի բուժման համար խորհուրդ է տրվում այն դեղաբույսերը կամ դեղաբույսային փնջերը, որոնք ունեն հետևյալ դեղաբանական հատկությունները. բարձր հակամանրեհատկություն, հակաբորբոքային ազդեցություն և միզամուղ ներգործություն, թվարկենք մի քանի առավել օգտակար բույսեր. Հապալաս, սովորական ցախի սովորական, սրոհունդ, ոսկեշիվ, սովորական լորամրգի կաղամախի արջախող, բարդի, էխինացիա։ Միզամուղ, մանրացրեք և խառնեք մեկական ճաշի գդալ վարսակի կանաչ և մանուշակ եռագույնի խոտեր, լոբու պատիճ, 30 րոպե եփեք ջրային բաղնիքի վրա 500 միլի եռջրում, թրմեք 3 ժամ քամեք, խմեք 100-ական միլի օրը 3-ից 4 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Միզամուղ հատկություն ունեն նաև ձիաձետ դաշտային խոտը, գիհու պտուղը, կղմուխի և բոխնու արմատները, աղե խոտը, կեչու տերևը, տերեփուկի և թաթրվենու ծաղիկները։ Եթե նկատվում են ցիստիտի հետևանքով առաջացած ցավեր, ապա պատրաստեք հետևյալ թուրմը։ Խառնեք կեսական թեյի գդալ փրփուրիկի, եղնջի տերևներ, սրոհունդի խոտաբույս, 30 րոպե թրմեք 200 միլի եռջրում քամեք, խմեք մեկական ճաշի գդալ օրը 3-ից 4 անգամ, ուտելուց առաջ սուր նոպաների դեպքում։ Ազդեցիկ ցավազրկող միջոց է, սակայն հակացուցված է խախտել պատրաստման և ընդունման չափաբաժինները։ Ցավազրկող հատկություն ունի նաև տանձի և դաղցի տերևների մեկը մեկի հարաբերակցությամբ խառնուրդը։ Մեկ ճաշի գդալ հումքը 30 րոպե թրմեք 200 միլի եռջրում, խմեք մեկական թեյի գդալ օրը 3-ից 4 անգամ ուտելուց առաջ, հակաբորբոքային, խառնեք մեկական ճաշի գդալ արջախաղողի տերև, բերենիկի բժշկականի, եղեսպակի և 3 թեյի գդալ ձիաձետ դաշտայինի խոտեր, 1 թեյի գդալ տուղտ բժշկականի տերև, 1 թեյի գդալ հումքին ավելացրեք 200 միլի եռջյուր, 5 րոպե պահեք թույլ կրակի վրա, 30 րոպե թրմեք, քամեք, խմեք 50-ական միլի օրը 2 անգամ, շարունակեք 10-ից 15 օր, եփուկը օգտակար է նաև միզակարային հիվանդության դեպքում։ Հակաբորբոքային հատկություններ ունեն նաև սրոհունդը, եղեսպակը, երիցուկի ծաղիկը, եղինջը, մասուրը, գիհին։ Արյունարգել, եթե մեզի մեջ նկատվում է արյուն, ապա պատրաստեք հետևյալ դեղամիջոց։ Խառնեք 1 թեյի գդալ կծոխուրի կեղև և 1 ճաշի գդալ գայլուկի կոն, 4 ժամ թրմեք ջերմապահում 400 միլի եռջրի մեջ։ Արյունարգել հատկություն ունեն նաև եղինջը, մասուրի պտուղը, հազարատերևուկը, մատիտե թռչնի խոտը, ձիաձետը։ Մանրացրեք և խառնեք 2-ական թեյի գդալ սրոհունդի խոտը, երիցուկի ծաղիկ, բարդու բողբոջ, հումքը 10 ժամ թրմեք 500 միլի եռջրով ջերմապահում քամեք, խմեք 60-ական միլի օրը 3-ից 4 անգամ ուտելուց առաջ, բուժման ժամկետը 1.5-ից 2 ամիս, ընդմիջեք 2 շաբաթ, շարունակեք բուժումը հաջորդ դեղատոմսային խառնուրդով, խառնեք 2-ական թեյի գդալ գիհու պտուղ, կեչու արջախաղողի տերև, 1 թեյի գդալ ձիաձետ դաշտայինի խոտ, պատրաստեք և օգտագործեք վերոգրյալ ձևով, խառնեք մեկական թեյի գդալ թույայի ձյուղ, արջախաղողի տերև, աղե խոտ, կեչու բողբոջ, հումքը 5-ից 7 րոպե եռացրեք 1 լիտր եռջրում, քամեք, եփուկը խմեք օրվա ընթացքում տաք վիճակում, 2 ճաշի գդալ կաղամախու կեղևը, բողբոջը կամ տերևը 15 րոպե եփեք 200 միլի եռջրում, թույլ կրակի վրա թրմեք 30 րոպե քամեք, խմեք 2-ական ճաշի գդալ օրը 3-ից 4 անգամ ուտելուց առաջ, շարունակեք 2 շաբաթ, խառնեք 1-ական թեյի գդալ լորենու ծաղկաբույլ, կաղնու կեղև և արջախաղողի տերև, հումքը 15 րոպե եփեք 200 միլի եռջրում, ջրային բաղնիքի վրա քամեք, խմեք քնելուց 2 ժամ առաջ տաք վիճակում։
Այդուց, խառնեք 7 ճաշի գթալ վուշի սեր, 3 ճաշի գթալ կեչի, սպիտակի, գետնամորի, անտառային և եղնջի տերևներ։ Թողեք 2 ճաշի գթալ հումքը 6 ժամ սառը նախորոք երածրաշրջում, որից հետո 10 րոպե եփեք թույլ կրակի վրա, 30 րոպե թրմեք քամեք։ Խմեք 100-ական միլի, օրը 3 անգամ կես թեյի գթալ մեղվահացի կամ ծաղկափոշու հետ։ Ծաղկափոշին 15 րոպե թրմեք 50 միլի երջերում, լավ խառնեք։ Եփուկն օգտակար է այն դեպքում, եթե բորբոքված են նաև երիկամները, երիկամների և միզուղիների բորբոքում։ Խմեք 20-ական կաթիլ ակնամոմի 20%-անոց ոգեթուրմ, օրը 3 անգամ լուծեք 50 միլի ջրի մեջ, պատրաստեք ակնամոմի ջրային լուծույթ 1:2-ի հարաբերակցությամբ, 20 րոպե պահեք ջրային բաղնիքի վրա, ջերմաստիճանը 60-ից 80 աստիճան, և ողջ ընթացքում խառնեք լուծույթը, քամեք քառատակ ծալած թանզիֆով, խմեք 1-ական ճաշի գթալ օրը 3 անգամ։ Ակնամոմի ջուրը վնասազերծում է մանրեների, սնկերի, վարակների ազդեցությունը, ունի նաև հակաբորբոքային, ցավամոքիչ, արյունարգել և այլ օգտակար հատկություններ։ Լավագույն բուսական թեյերը միզապարկի բորբոքման դեմ։ Փուչիկաբորբը ցիստիտ հիվանդություն է, որը տուժողը չի ընտրում, հիմնված սեռով կամ տարիքով։ Միզապարկի բորբոքումներ հանդիպում են երեխաների և մեծահասակների, տղամարդկանց և կանանց մոտ, քանի որ խնդիրը առավել հաճախ վարակիչ բնույթ ունի։ Այնուամենայնիվ կանայք 8 անգամ ավելի շատ են հակված հիվանդությանը։ Փուչիկաբորբը տարբեր կերպ է դրսևորվում, կախված տեսակից։ Սուր ձևով այն դրսևորվում է կտրուկ, միզելը դժվար է, ցավոտ, զգացվում է միզապարկը դատարկելու անընդհատ ցանկություն, ջերմաստիճանը բարձրանում է, զգացվում է թուլություն, մեզը մուգ գույնի է դառնում, ցավեր որովայնի ստորին հատվածում։ Սուր փուչիկաբորբը առիթ է դիմել բժշկի բուժման նպատակով, որպես կանոն հիվանդության բուժումն իրականացվում է մի քանի ուղղություններով՝ հանգստություն, մեծ քանակությամբ հեղուկ, բուսական ներարկումներ, հակաբակտերիալ բուժում, որոշ դեպքերում անդրաժեշտ է հակաբիոտիկների ընդունում։ Քրոնիկ փուչիկաբորբը նույնպես բուժվում է դեղամիջոցներով, այնուամենայնիվ բուսական դեղամիջոցն օգտագործվում է ամենուր, ծառայում է որպես օգնություն սրացման, կանխարգելման, բուժման մեթոդների մեջ։ Դեղատներում վաճառվում են բազմաթիվ միզամուղ և ուրոլոգիական հավաքածուներ, բայց առավելագույն ազդեցություն տալիս է այդ դեղաբույսերի խառնուրդը։ Արճախաղող, ուրոլոգիայում օգտագործվում են բույսերի տերևներն ու ընձյուղները, որոնք հավաքվում են միջև ծաղկելը կամ պտուղները հասունանալուց հետո։ Արճախաղողը ունի միզամուղ ազդեցություն, ախտահանող հատկություններ, օգտագործվում է հաբերի բաղադրության մեջ։ Հազարատերևը հայտնի է հակաբորբոքային և մանրազերճիչ ազդեցություններով, օգտագործումը թույլ է տալիս ազատվել միզուղիների բորբոքումից, ազատվել ցավից և անընդհատ միզելու ցանկությունից։ Առաջարկվում է օգտագործել վայրի բնության մեջ աճող բույսի մասերը, եփուկն ու թեյն այս դեպքում ավելի թանձր համ ունեն։ Ուռենու բողբոջները մանրազերծող ազդեցությամբ չեն զիջում հազարատերևին, ինչպես նաև բուժում են բորբոքումները, բարելավում են միզագոյացումը, այն դարձնում են ավելի քիչ ցավոտ։ Ուռենու բողբոջներից պատրաստված եփուկը ազատում է փուչիկաբորբից, կանխում քարերի առաջացումը լեղապարկում։ Թեյի պատրաստման համար անհրաժեշտ են ապրիլ ամսվա բողբոջները, պետք է որսակ այն պահը, երբ դրանք ուրճում, բայց չեն ծաղկում։ Ինչպես պատրաստել բուժիչ թեյը։ Փուչիկաբորբից ազատվելու բուժիչ թեյի համար բոլոր բաղադրիչները վերցվում են հավասար քանակությամբ, խոտաբույսերը մի քանի րոպե թողեք երածրած ջրում և քամեք։ Այս կերպ դուք ազատվում եք կեղտից և վնասակար միկրոօրգանիզմներից։ Դրանից հետո լվացված խոտաբույսերը պետք է տեղադրել թերմոսի մեջ և երածրած ջուր լցնել, թողնել 30 րոպե թերմոսի մեջ։ Հետո քամել, խմեք 0.5 բաժակ, օրեկան 4 անգամ ուտելուց կես ժամ առաջ։ Լորամիրգ, լորամրգի պտուղները շատ ուժեղ հակաբորբոքային ազդեցություն են ունենում, դրանք առաջարկվում են ցիստիտի բուժման համար, լավագույն է խմել բնական լորամրգի հյութ 100 միլի յուրաքանչյուր 30 րոպեն մեկ, մինչև ցավերը դադարեն։ Հապալաս, այս միջոցը պահանջում է հապալասի տերև, 1 լիտր ջրի համար ձեզ հարկավոր է մոտ 4 ճաշի գթալ տերև, հումքը եփեք 10 րոպե, այնուհետև թրմեցրեք 4 ժամ, բաժանեք 2 օրվա, քամեք 3 դոզա և
և խմեք։ Այս միջոցը հիանալի կերպով թեթևացնում է ցիստիտի բորբոքումները, ինչպես նաև սա համարվում է միզամուխ միջոց։ Զգուշացում, այստեղ պատրաստված բոլոր նյութերը և տեսահոլովակները նախատեսված են միայն տեղեկատվական նպատակների համար։ Կայքից ստացված տեղեկությունները չպետք է կիրառվի ինքնուրույն, օրինակ բուժման նպատակներով։ Եթե դուք ունեք որևէ առողջական խնդիր, խնդրում ենք դիմել մասնագետ բժիշկների։ Դե ինչ, իմ սիրելիներ, եղեք առողջ։